ません。Maradyan zamyotin veren kemun. Yaz yoga etmiş komi, inger inpokti, alakun kardeş. Anasınlar. Bu ne çeşit arasal bu? Ez ramar bu hobi de sabahmet değil. Ne sal? Ne koran sal? Ha, bizim her hovan olsun ha. Serika vur. Դավարը կայնում է ջրի վրա, մենք ընդենք հանգստանում, հետո որ չենց ուզում հանգստանը, մենք մեր էկրաները վերցում ենք, շրջում ենք իշխան ենք բրնում, զուկ ենք բրնում, տարբեր զուկ ես արոտավայրն էլ, եսի յուղի արոտավայրն է, ես մնացած հողերը լրի բաժանած է, հոգնել չկա, եսի մեր գործնա, մեր աշխատանք, հենց ծնվել եմ, չեմ ծնվել գյուղանդեսյան մեջ, անասնապահության մեջ, հենց մեծացել, մենակ երկու տարի որ Ռուսաստան ծառայել եմ, այդ երկու տարի չէ Գյուղանասուն ենը պահում ենք ամեն մի գլուխը ամիսը 5,000 դրամով, մոտապես ամսեկան մարդ 150,000 դրամ փոխանցում, երկու ընկերով ենք, ես հայ եմ ինք ազգությամբ եզդի, այդպես աշխատում ենք տարին 7 ամիս, 45 գլուխ այ մի մեր մոտ, մենք կարոտ էին թունել մի թողանցնելուց աշում ենք 45 գլուխը, բերում ենք դաշտ, երբ նույն հաշվ իմ հաշվել եմ, տանենք